Արցախի հանրապետության նախագահի հատուկ հանձնարարությունների գծով նախկին ներկայացուցիչ Բորիս Ավաքյանի ՊԵԿ որոշ պաշտոնյաների հետ կապված սկանդալային բացահայտումներից հետո, որոնք արվեցին մոսկովյան բանտից մեր թերթի միջոցով, թվում էր, թե հայաստանյան իրավապահ կառույցներն արագ գործի կանցնեն և նրան նամակը որպես հանցագործության մասին հաղորդում ընդունելով կսկսեն նյութեր նախապատրաստել, մասնավորապես մաքսային կառույցի ղեկավար Շուշանիկ Ներսիսյանի մասով։ Սակայն դրա փոխարեն Փաշինյանի անձնական անվտանգության պաշտպանությունը ստանձնած ԱԱՑ-ն կոնտրգործընթաց է նախաձեռնել։ Այդ բացահայտումներից հետո ԱԱՑ աշխատակիցները զանգահարում են բոլոր նրանց, որոնց հետ Ավաքյանը կոնտակտ է ունեցել, հեռախոսազրույց ունեցել և հարց ու փորձ են անում, թե ինչ է խոսել, ինչի առիթով է շփվել տվյալ անձը Ավաքյանի հետ։ Մեզ ասացին, որ օրերս կապվել են լրատվամիջոցներից մեկի ներկայացուցչի հետ և իմանալով, որ լրագրողի հետ են խոսում, ով գործի բերումով է շփվել Ավաքյանի հետ, դադարեցրել են զրույցը, խուսափելով նոր աղմուկից։